1,5-ից 3 միավոր ձախ, Բ. մինուս 1-ից 2,5 միավոր աջ և այլն։ Որպեսզի կարողանանք հարցերին պատասխանել, բոլորովին պարտադիր չէ գծել կոորդինատային առանցք կամ նշել կետերը, այնուհետև աջ կամ ձախ անել։ Ընդամենը մենք պետք է հիշենք, որ եթե թվից տրված միավորով ձախ գտնվելու դեպքում մենք կատարում ենք հանման գործողությունը, իսկ տրված թվից որոշակի միավորով աջ գտնվելու դեպքում կատարում ենք գումարման գործողությունը։ Գնացինք։ Ա. 3,5-ից 3,5-ից 3 միավոր ձախ նշանակում է հանած 3, հավասար է 1/2։ Բ. Մինուս 1-ից 2,5 միավոր աջ, մինուս 1 գումարած 2,5, հավասար է 1,5։ Գ. Մինուս 4,5-ից 5 միավոր աջ, մինուս 4,5 գումարած 5, հավասար է 0,5։ Դ. 4,5-ից 6 միավոր աջ, 10,5։ Ե. Մինուս 6,5-ից 1 միավոր աջ, մինուս 6,5 գումարած 1, հավասար է մինուս 5,5։ Եվ Զ. 2-ից 3,12 միավոր աջ, 2-ին գումարած 3,12, հավասար է 5,5։ Հիմա եթե մենք այս գործողությունների փոխարեն կոորդինատային առանցք գծենք և նշենք տրված թվերը, կստանանք նույնպես այս թվերը, այս ռացիոնալ թվերը։ 624։ Համեմատեք ռացիոնալ թվերը։ Մինուս 5/6 և 1,5/5։ Այստեղ հաշվելու կամ որոշելու կարիք չկա, քանի որ միանգամից պարզ է դառնում, որ ցանկացած բացասական թիվ փոքր է ցանկացած դրական թվից։ Բ. Մինուս 7 և մինուս 4,6։ Իհարկե, մինուս 7-ը ավելի փոքր է, քանի որ բացասական թվերի դեպքում փոքր է այն թիվը, որն ավելի ձախ է գտնվում սկզբնակետից, 0-ից։ 9,6 և մինուս 2։ Կրկին 9,6-ը մեծ է մինուս 2-ից։ Եվ այսպես նույն սկզբունքով մնացածը շարունակում ենք։ 0-ն մեծ է ցանկացած բացասական թվից։ Այստեղ մինուս 6,5 և մինուս 6,12։ Եթե 1/2-ը դարձնենք տասնորդական կոտորակ, կստանանք 6,5։ Հետևաբար, մինուս 6,5-ը հավասար է մինուս 6,5-ին։ 625, հաշվեք։ Պլյուս 1 անգամ պլյուս 1։ 1 անգամ 1 հավասար է 1-ի։ Միևնույն նշանով թվերի բազմապատկման ժամանակ արտադրյալը հավասար է դրական թվին։ Տարբեր նշաններով թվերի արտադրյալը բացասական թիվ է։ Մինուս 1 անգամ մինուս 1 հավասար է 1։ Պլյուս 1 անգամ մինուս 1 հավասար է մինուս 1, մինուս 1/2 անգամ 0 հավասար է 0, քանի որ թիվը նշանակություն չունի, դրական է թե բացասական, 0-ով բազմապատկելիս ստանում ենք 0, դա անքննարկելի է։ 626. Ինչ նշան ունի տրված թվերի արտադրյալը։ Քանի որ չի պահանջվում հաշվել արտադրյալը, ես բանավոր կանցնեմ առաջադրանքը։ Ա-ն։ Երկու թվերն էլ դրական են, հետևաբար ունի պլյուս նշան։ Բ-ն։ Բացասական և դրական, ունի մինուս նշան։ Գ-ն։ Երկուսն էլ բացասական են, հետևաբար արտադրյալը կլինի դրական, այսինքն պլյուս նշան կունենա, մինուս նշան ունի Դ-ն, Ե-ն ունի պլյուս նշան, քանի որ երկու արտադրյալն էլ, ներողություն, այստեղ երեք արտադրյալ են, երկուսը բացասական են, մեկը դրական։ Այո, արտադրյալը այս պարագայում նույնպես ունի պլյուս նշան։ Այստեղ մինուս նշան, պլյուս նշան, պլյուս, մինուս նշան և մինուս նշան, քանի որ մինուս նշանով արտադրիչների քանակը կենտ է։